ձեզ իմ զրուցակիցներն այսօր կրթության փորձագետ Սերոբ Խաչատրյանը եւ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի տնօրեն Աշոտ Բլեյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ձեզ հրավիրել եմ զրուցելու հանրակրթական դպրոցների ներկայվիճակի եւ որ ավելի կարեւոր է ապագայի վերաբերյալ։ Եվ սկսենք ձեզանից, պարոն Բլեյան, ուզում եմ որպես այլընտրանքային դպրոցի ներկայացուցիչ խոսենք այսօր կրթական համակարգի խնդիրների մասին եւ այս հարցից եմ ուզում սկսել։ Արդյոք մանկավարժությունը կամ մանկավարժի դերը կրթական ոլորտում երեխաներին բազային գիտելիքներին ծանոթացնելն է կամ կրթության նկատմամբ գիտելիքի նկատմամբ սեր առաջացնելն է, թե մանկավարժությունն ավելին է, քան գիտելիքի փոխանցումը երեխային, ինչ ասել է մանկավարժություն, եւ մի մտավախություն ունեմ վերջին դեպքերով պայմանավորված նախընտրական փուլում դպրոցների տնօրենների ներգրավվածությունը վարչական ռեսուրսի օգտագործման կամ չարաշահման փաստի վերաբերյալ, արդյոք այսօր դպրոցներում ավելի շատ հակամանկավարժություն չէ, քան մանկավարժություն, եթե կողմնակալ եմ խնդրում եմ ուղեկ։ Չէ, այդ նրան անվանենք հակամանկավարժություն, բոլոր դեպքերում այդ մանկավարժությունը բացակայում է, որովհետև մանկավարժությամբ զբաղվող հավաքանին, հա, անընդհատ զբաղված է, անընդհատ բանարված է։ Ես վերջերս շատ եմ օգտագործում այդ գաղտնիքը, հա, որ Ռալֆ Էմերսոնից եմ հա լսել, որ կրթության գաղտնիքը, խորհուրդը, այդպես ասեն, գաղտնիքը սովորողին հարգելն է։ Հենց հարգանքը ավարտվում է, այսինքն դու զբաղված ես ինչ-որ մի գործով, տարված ես, չգիտեմ, անձնավորություն կատարելով, ինքդ քեզ պաշտպանելով, ու մոռանում ես այդ հարգանքի մասին, այդտեղ ավարտվում ամեն ինչ։ Հիմա եթե պատկերացրեք, հարգանքը լիներ հիմքում, չմոռանային սովորողին, սովորողը իր արժանապատվությունն է, իր ընտանիքն է, չէ, ծնողներն են, իրավունքներն են, մյուսն բան, պարզավոր չէր կարող նման բան լիներ, առանց կենտրոնանալու դրա, որովհետև հիմա մենք արդեն պետք է խոսենք, չէ, ավելի լուրջ ասեմ, հա, որովհետև խնդիրն ավելի լուրջ, չէ, արդեն այդ ընտրությունը բան ինչ-որ դիագնոզ տվեց, բացահայտեց կամ մեր ուշադրությունը հրավիրեց, հիմա արդեն վերջը պետք է անանենք, լուծումներ առաջարկենք, գտնենք, հանկարծ չի կարելի թույլ տալ, որ հաջորդ ընտրությանը մնա, նորից հիշեն կամ ինչ-որ մոտեցող կնությունները։ Ես շատ վախենում եմ, որ հենց այդպես էլ կմնա հաջորդ ընտրություններին ու նորից կպիրախավորվեն։ Հիմա ձեր վախից ծնվել է այս բանը հաղորդումը նաև, չէ, մենք էլ պիտի փորձենք Սերոբի հետ բոլորս, այստեղ գիտեք շատ կարևոր բանը կրթության պատվիրատուի խնդիրը, վերջ որ դուք ասում եք, վերջես ծնող էս նոր հասարակությունը իր ամեն ակտիվ բաներով, վերջի ինչ պատվեր են այդ ալիս, կարող են պատվերը ձևակերպել, որովհետև են ինչ-որ վերագրում են հաճախ դպրոցին, իբր դպրոցից ուզում են, այդ բացարձակ դպրոցը չի էլ տալիս կամ դպրոցի մանդատի մեջ չի էլ մտնում, այդ ընտանիքից եկող բանը, սովորողի պապենական լավ առումով բանը, հա, օրինակի համար, ամբաց դրանք իրանք վերագրում են դպրոցին, այն ինչ-որ հակառակը դպրոցը պիտի տար, օրինակի համար, որպես առողջապահական հիմնարկ, միջավայր, դիտել են ծնողը, այսինքն մտնի դպրոցին, կրթված մարդկանց, ու մի հատ վերլուծություն անեն դպրոցը որպես առողջապահական միջավայր, համակարգ։ Առողջապահական, այո, հանրային առողջապահություն, երեխա է, 5 տարեկան, 6 տարեկան, դպրոցը մանկապարտեզը, մի հատ այդ աչքով նայեն, հա, դպրոցը որպես ստրեսների, դպրոցը որպես հիվանդությունների, միսի, Սերոբին հետաքրքիր կլինի, այս քանի օր անընդհատ ներառականության հետ կապված, որ օրինակով լինի խոսակցությունը, տեսեք, բոլոր դպրոցները հիմնական ու պետական կրթական մի մուտքով դպրոցներ են, այսինքն մուտքի մոտ կանգնած է մեկը, անպայման անհաջող մեկը, անպայման բանալիով, անպայման կոպալով, ինչ-որ մի բանով, համաձայն եք, չէ, տգեղ մեկը պիտի կանգնած լինի, շվեյցար չի, որ շվեյցարական դպրոցի մյուսի դռնապանի, դա լուրջ ինստիտուտ է, մեկը կանգնած է ու ցուցումով մեկի որ ժամին ում պետքա բացի ներս թողի, ընդ որում հլը ներս թողնելը կա, ելքն է, այդ դու չես որոշում, էլի մեկը պետք է ասի, երբ դու կարող ես դուրս գալ, պատկերացնում եք, դու ուզում ես, քեզ ժամերով զրկել են անազատությունից, դու ուզում ես դուրս գաս, ու քեզ չեն թողնում, քեզ չի կարելի, այդպեսին է, չէ, դպրոցների մեծ մասում, բայց դա փաստ է, այսինքն, եւ դա տեսեք նորմալ մարդու մոտ, օրինակի համար հիմա որ փորձենք մեր կրթահամալիրում դռները մի քանի ժամով փակել,
Ես ներսից պատերը կցնցվեն, որը չէ լուրջ կցնցվեն, հասկանա որ մի հատ ինչ որ վտանգավոր բան է կատարվել, որովհետև այդ նորմալ բան է, որ երեխան այդ պահին ուզենա դուրս գա, մի անկյուն լինի, ընկերոջ հետ նստի, խոսի, լսում եք, այսինքն բազում ելքեր լինի եւ ինքը իր ելքերի տերը լինի, ինչպես նաեւ լինեն բազում մուտքեր ազատ, որ ինքը որոշի ներս մտնի դուրս գա. Այսինքն այս ներառականությունը, այս ներդաշնակությունը, այս որպես առողջապահություն, որ ստրեսներ չկուտակվեն, հա, բան չլինի, չէ, որ հետո դա խնդիրներ առաջացնի. Ես կարող եմ էլի ձևակերպել, այսինքն եկել է ժամանակը, որ եւ իշխանությունը, չէ, որևէ մակարդակում, այդվում գյուղական եւ ուրեմն կենտրոնացված իշխանությունը եւ ծնողը պատվիրատուն եւ հասարակության մեջ պետք է մի քիչ հարգանքով վերաբերեն ու փորձեն ձևակերպել, այդ դեպքում հասկանալի կլինի, չէ՞։ Պարոն Խաչատրյան, տեսեք, պարոն Բլեյանը նշում է, որ եկել է ժամանակը, որպեսզի ըստ էության վերանայվի դպրոցի դերակատարությունը հանրային գործառույթներում, ներգրավվածությունը, պատվիրվածությունը, պատվիրակությունը։ Այդ որպես փորձագետ, ինչպես եք այս քաղաքական, սոցիալական, տնտեսական կոնյուկտուրայի պայմաններում դիտարկում դպրոցի դերը, որն է նրա դերը եւ արդյոք կարողանում է կամ դիտակցել ստանձնել է եւ արդյոք կարողանում է իրականացնել դա, թե ոչ։ Թե մենք մնացել ենք սովետական խորհրդային պատկերացումների դպրոցի եւ ըստ էության դուրս ենք մնացել զարգացող ժամանակի պահանջներից։ Դպրոցի մասին կա որոշակի այսպես վերամբարձ պատկերացումներ, որ դպրոցները սրբություն են, տաճարներ են եւ այլն եւ այլն, բայց կարծում եմ, որ ժամանակակից աշխարհում, երբ որ մենք բաց աշխարհում ենք, բաց հասարակության մեջ ենք, այդ տաճարները նույնպես բացվել են, եւ եթե դպրոցները չեն կատարում այն ֆունկցիաները, որոնց մասին հայտարարում են կամ որոնք գրված են օրենքներում, մենք ունենում ենք շատ ավելի վատ հետևանքներ։ Այսինքն, երբ որ երեխան տեսնում է, որ կա ակնհայտ հակասություն այն ամենի միջև, ինչը հրճակվում է եւ ինչի համար նախատեսված այդ հաստատությունը եւ ինչ է արվում իրականում, ասա շատ ավելի վատ է, քան թե մենք ավելի, այսպես ասենք, բաց խոսենք երեխաների հետ։ Այդ առումով Հայաստանում շատ լուրջ խնդիրներ ունենք։ Մենք դպրոցները ցավոք սրտի փորձեցինք ապակենտրոնացնել եւ այդ ապակենտրոնացումը բերեց նրան, որ դպրոցները մոտեցան տեղական իշխանություններին եւ ավելի հեշտացավ տեղական իշխանությունների կողմից դպրոցների օգտագործումը ամենատարբեր նպատակների համար, հա, սկսած, չգիտեմ, ինչ-որ տոմսերի վաճառք, անիմաստ գրքերի, թերթերի, հանդեսների վաճառք, ընտրությունների այս process-ը, աշխատանքի տեղավորման հարցեր, հա, եւ ամբողջությամբ դպրոցը սկսեց ավելի շատ ձևախեղվել այս խնդիրների առաջ։ Հիմա մենք տեղականը եւ մարզպետարանը, այո, եւ մարզպետարանը եւ տեղական ինքնակառավարման մարմինները ամեն մեկը իր չափով փորձում են միջամտել դպրոցի գործունեության, այո։ Այսինքն այդ իմաստով դպրոցը արդեն սկսում է ավելի շատ մտածել այն մասին, որ ես ոչ թե ավելի լավ աշխատեմ, այլ փորձեմ ավելի լավ հարաբերություններ հաստատել տեղի իշխանավորների հետ, որպեսզի իմ աշխատանքի հարցերը ապահովագրեմ։ Եվ այդ բուրգը վերևից ներքև, այսինքն նույն ձևով սկսում է մտածել ուսուցիչը, որ ավելի լավ է ես տնօրենի հետ լավ հարաբերություն ունենամ, քան մտածեմ լավ դասավանդելու մասին։ Այս ամբողջը բերեց նրան, որ վերջի 10 տարիներում նաև դպրոցները սկսեցին շատ ինտենսիվ ձևով կուսակցականացվել, ընդ որում մասայաբար, հա, եթե խոսքը գնում է կամավոր կուսակցականացման մասին, այդտեղ ես առանձնապես խնդիր չեմ տեսնում, հա, որտեղ հիմա ամենա կարևոր հակափաստարկներից մեկը, որ բերվում է, հետևյալն է. Ինչ է, դպրոցի տնօրենը կամ ուսուցիչը իրավունք չունի կուսակցության մեջ մտնել, քաղաքացի չէ, ինքը չի կարող օգտվել այդ իրավունքից, իհարկե կարող է, բայց խնդիրը այն է, որ մենք տեսնում ենք մասսայական անդամակրում, դրանք տարբեր բաներ են, մի բանա, երբ որ տարբեր մարդիկ անդամակրվում են կուսակցությամբ իրենց կամքով, բայց մի ուրիշ բան է, երբ որ դա մասսայական է տեղի ունենում։ Այս իմաստով իհարկե շատ լուրջ խնդիրներ ունենք, բայց մի լավ բան ասեմ, ես երկու օր առաջ լսեցի
հանրապետական կուսակցության պատգամավոր Սամվել Ֆարմանյանին, որը ընդունեց, որ այս խնդիրը կա, այսինքն դպրոցների կուսակցականացման, եւ նաեւ նշեց, որ պետք է այս խնդրին լուծում տրվի։ Ինչի՞ եմ ես շատ սա կարևորում, որտեղ սա առաջին, համենայն դեպս ես առաջին անգամ լսեցի, որ հանրապետական կուսակցության որևէ ներկայացուցիչ ընդունեց այս խնդրի գոյությունը եւ նշեց, որ պետք է մտածել լուծելու մասին։ Պարոն Բլեյան, կներեք, տեսեք, դպրոց իշխանություն հարաբերությունների մեջ, այդ հիերարխիկ հարաբերությունների մեջ մենք ծնողներս դիտորդ ենք։ Մենք գիտենք, որ տեղի է ունենում այնպիսի գործընթացներ դպրոցում, որը կարող է վնասել մեր երեխային հետագայում քաղաքացի դառնալու համար, բայց որպես պահանջատեր չենք հարցեր չենք բարձրացնում, որն է ծնողի դերը այս գործընթացում, արդյոք մենք կարող ենք ինչ-որ բան փոխել։ Վախկոտ եւ գլխավոր բանը, գլխավոր ձեր պարտականությունը որպես շահերի ներկայացուցիչ, որովհետեւ ծնողները մի հիվանդություն էլ կա, ինքը իր դպրոցն է պաշտպանում, որով ինքը անցել է, շատ դժվար է հաղթարել այդ դպրոցը, չնայած երեխա ունի եւ թվում է պետք է հանդես գա որպես այդ երեխայի շահերի պաշտպան։ Եվ պետք է խոսի այդ երեխայի մասին կոնկրետ, այս երեխայի մասին այսօր չէ ժամանակում։ Ինք, բայց դա լուրջ աշխատանք է, ինքը դրա համար պետք է հարգի իր երեխային, երեխայի հակյանքը այս իր կյանքը, ինքնուրույն իրենից դուրս մի բան գտնի, տեսնի, այդքան ինքը ազատ մարդ լինի, որ ազատությունը ճանաչի երեխայի։ Այդ շատ կարևոր բան է։ Եվ սկսի, այո, դե մարդը, դե հենց երեխա ես ունենում, ինքնա հաղթարման խնդիրը գոյտա։ Եթե չեմ ունեցի, որովհետև դու ինչ ես ասում, կրակն ընկավ մարդ, որ դու քո միջոցով աշխարհա եկել։ Չէ, ես էլ ստրկացման, ես էլ բանի մի հատ ուրիշ ձևա։ Անթորում դրա անունը դրում են լիգիտիմ, ես դրա իրավունք ունեմ։ Իրավունք ունես շահերը պաշտպանես, հանդես գաս։ Սրանք տարբեր բաներ են։ Եվ եթե ես չի հաղթարում ծնողը, շատ վտանգավոր բան է։ Սևակներ ասում, չէ, ես ամեն ինչ կարող եմ լինել, բայց բռնակալ երբեք ընդվորում գլխավոր բռնակալը հենց ծնողի տեսքով հանդես գալիս։ Իսկ ծնողի հետ խոսումը իրավական գործիք, չգիտեմ, վարչական գործիք։ Իհարկե, իհարկե, շատ կարևոր է, ծնողը ինչ-ինչ ունի վախենալու, որովհետև 1400 դպրոցները որպես պետական կրթական ծրագիր, որպես նույն պետական կրթական ծրագիրն է։ Ընդվորում դպրոցները սովորողի խնդիր ունեն մեծ մասը, հա։ Ինչ է եղել, մի կանգար ես կոմ, մի կանգար են կոմ։ Այսինքն եթե արժանապատվությունը քո երեխայի, քո ընտանիքի փոխադարձ հարգանքը չի դրված հիմքում, երբ էլ տեսնում ես, որ դիմացինդ հեշտությամբ կարող է ոտնձգություն անել այդ քո երեխայի, եթե այդ հարգանքը, այդ խորհուրդը, ասում եմ կրթության, հա, ինքը չի ճանաչում, չի ընդունում, հա, բայց դու ընդունում ես, դե ուրեմն դու պետք է պատժես իրան, դու ունես այդ գործիքը եւ անպայման պետք է կատարես, ընդվորում խորդակցելով, քննարկելով քո երեխայի։ Եվ այդ ձեպքում արեստական, զուտ աշխարհագրական առումով կենտրոն հատուկ ստեղծված դպրոցները, նրանք չէին դիմանաթվում էր, թե քաղաքի կենտրոնում են, միսում են, նրանք պետք է իրանց նման բան երբեք թույլ չտան, չմտածեն, չէ, բայց արի տես, որ շատ արագ ստեղծեցիք այդ դպրոցները։ Եվ ստեղծեցիք հասարակություն, լսեք, կրթված հասարակություն, դիպլոմավոր հասարակություն, հենց դուք ստեղծեցիք որպես պատվիրատու։ Հլի իշխանությանը մեղադրում ենք, հասկանալի է, ինչ որ շահեր ունեն, հա, իշխանություն պահելու, բա դուք ինչ եք գնում այդ բանը, ինչի չեք կարողանում ձեր, ուրեմն, այդ շահերի պաշտպանության բանը իրականացնել, ես շատ կարևոր, եթե ինքնահաղթարումը չգնա, հանուն երեխայի աչքերով չնայի, եթե այդքան ուշ չգնա, ինքը պատվիրատու չի կարող հանդես գալ։ Երկրորդ պահը, որ շատ կարևոր է, արդեն պաշտպանվածությունն է բուն, դպրոցի տնօրեն կլինի, թե ուսուց չի, նախ եւ առաջ ուսուց չի, որովհետեւ մանկավարժությամբ զբաղվող չէ անձնավորությունը, ուսուցիչը հայտնվել է շատ հիմար վիճակում, հերոսական ջանքեր, նախ հնարավորություն տվեք, որ ինքը մանկավարժությամբ զբաղվելու։ Տեսեք, սերով հանրակրթության չափորոշի ստեղծվեց հենքային ուսումնական պլանով, մեջը դրվեցին թվում է, թե այդ ազատությունները, որ դպրոցը այսպիսի ազատություն, խթաններ դրվեցին ուսուցիչը, մեթոդի ընտրության, չգիտեմ, սրա, նրա, չէ, դպրոցը համայնքի բան մտավ, հա, գործոն մտավ, որ միջավայրում ես աշխատում, ասենք ես ինչ գյուղում, գյուղական բանում, որն է, չէ, իր ներկայությունը այդտեղ կարող է պատվիրատու հանդես գա, ինչպես հանդես գա, որն անհատի ընտրություն այդտեղ, ինչ ազատություն ունի, ընտանիքը, անհատը, ու մեկ էլ դա հենքային պլանում էր։
դրանք լոզունգներ էին, դրանք նրա համար էր, որպեսի ներկայացվի, չէ՞ այդ բան, բայց դա արդեն իրական ազատության հետ, իրական կարգի հետ կապ չունի, եկավ արդեն ամեն մեկը, չէ՞ այդ հենքային ուսումնական պլան կոչվածը, չափորոշիչ կոչվածը փոխարինվեց արդեն օրինակելիով, ամեն մեկը խցկեց, խցկեց ու ոտից գլուխ ստացան այն ինչ որ մենք ունենք կատարող դպրոցի, այդտեղ ինչ մանկավարժության տեղ չի թողնված, ազատության գործելու ամեն ինչ դրսում ստեղծվում, բերում դրվում, այս առու գումարած անգերի դպրոցը միջև վերջ իր քննություններով, իր տեսչությամբ, իր քննություններով, իր վարկանիշային համակարգով, դպրոցի տնորենի, չէ, հավաստագրման համակարգով, ուսուցչի ատեստավորման համակարգով, տեսեք ինչ հետևողական զուբրիտի դպրոցը վերից վար, վերջի 10 տարում ցեմենտվեց, բետոնվեց, վերջացավ, միտք չկա, անմտություն, հա, հիշողություն, վերարտադրություն, չէ, որը ինչ մանկավարժություն, ասեք այդտեղ ուսուցիչը, հա, երեխան, այդտեղ որտեղ է, որտեղ է նրա մտածողության զարգացումը, նրա ազատությունը, նրա երևակայությունը, նրա կոմֆորտը, մյուսը, որտեղ պիտի ձևավորվի, որտեղ է երկրագործությունը, Միքայելն Ալբանդյանն ասում էր, չէ, երկրագործությունը որպես ուղիղ ճանապարհ, որն է այդ կենդանի մայրենին, կենդանի գործը, Աբովյանի լեզվով ասած, որն է այդ սիրուն զանգին, ուր է այդ զանգին, ոչ մի բան այլևս չկա. Եվ ծնողները տեսեք ինչքան հեշտ հասարակությունը տեղի տվեց այդ ամեն ինչին, հավատաց իր դպրոցներ այդպիսին, հա ինչին հավատաց, մի կողմից չի հավատում իշխանությանը, մի կողմից այդքան հեշտ այդ բանին գնաց, հա, հավատաց, տրվեց. Ես միշտ ասել եմ, որ անհնար է, որ նորմալ մարդը կները կրթված միջև վերջ այդ շտեմարանները թերթի 9-րդ և 10-րդ դաս, 2 դասաներում, ու չսարսափի։ Ես օրինակ հենց հիշում եմ, գլուխս բռնում եմ, ասում եմ, դե հնարավոր չէ, այսքան գրագետ կրթական ցենզով, լավ, միան դրեք էլի, առողջ ազնիվ եղեք, թերթեք, դե դրեք մի 100 մարդ վերցրեք, ընդ որում տարբեր կուսակցություններից անպայման, ընդ որում տարբեր պաշտոններ զբաղեցնող, տարբեր բուհեր ավարտած, այսինքն հաստատ գրագետ մարդկանց, հա, ցենզի առումով, ու դրեք թող պատմության ինքը տեստը լրացնի։ Եթե ինքը 4 միավորից 5 միավորից, չեմ ասում, է 8 ավել ստանա, ուրեմն բանա, ընդ որում եթե չստացավ, չի նշանակում ինքը բանա, հակառակը, եթե ավել ավակեց ինքը հիվանդը, որովհետև դա առողջ մարդու տրվող բան չի, այդտեղ միտք չկա, այդտեղ երևակայություն չկա, այդտեղ կարողություն չկա, այդտեղ գիտեք, այդտեղ կա պաթոլոգիկ հիվանդություն, եւ այս ամեն ինչը կրթական ծրագրով պարտադրվի։ Ես ինչի եմ ասում, այդքան միտ հերագնատեք, երբ որ ես ասում եմ անգերի դպրոց, փակ դպրոց, կալվածք որպես բան, ես շատ ամբողջական եմ դիտում իր ուսուցչով, արդեն ցավոք սրտի ուսուցիչը որպես զոհ, ծնողով արդեն, հա, որը հանձնեց, հա, այդ բանը, հա, իր պաշտպանության շրջանը եւ այլն, իր տնորենով նաեւ։ Պարոն Խաչատրյան, պարոն Բլյանի խոսքից կներեք, պարոն Բլյան, եթե սխալ եմ ենթադրություն անում, բայց մանկավարժությունը ստերության ազատություն է նախ եւ առաջ եւ ստեղծելու, արարելու արվեստ, որը պիտի փոխանցի պատասխանատվությունը երեխայի առաջ։ Եթե դրանով չի զբաղվում մեր հանրակրթությունը, ապա ինչով է զբաղվում, եւ ուզում եմ ձեր հարցազրույցից մեկին տված մեկ միտք էլ որպես հարց ձևակերպել։ Նշել եք, որ մեր հանրակրթական դպրոցներում քաղաքացիական կրթությունը կաղում է, որն է պատճառը, ինչու, արդյոք դա իշխանությունների մեղքն է, արդյոք դա մեր ծնողի որպես մեր իրավունքը իրացնելու թերացում է, արդյոք դա համակարգից բխող խնդիր է, եւ որն է դրա հաղթահարման ուղին, եթե կա այդպիսի լուրջ խնդիր։ Շատ լավ, ազատության հետ կապված ես ասեմ, որ մենք իսկապես շատ լուրջ համակարգային խնդիրներ ունենք դպրոցներում, ուսուցիչների ազատամտությունը, ստեղծագործականությունը 21-րդ դարում շատ կարևոր են, որովհետև տեսեք, կա այսպիսի մանկավարժական կանոն, ինչպիսին ուսուցիչներն են, իրենց աշխատելու ոճը, այնպիսին էլ լինում են աշակերտները, որովհետև մեր սովորացրածի 80%-ը մենք ենք, եթե մենք անազատ ենք, ուրեմն մեր սովորացրածը նույնպես տանելու է անազատության, եթե մենք ուզում ենք ունենալ ազատ մտածող, ստեղծագործող սերունդ, որը 21-րդ դարի համար շատ կարևոր է, եւ մեր պետական փաստաթղթերում հենց այդպես էլ պահանջվում է,
Ուրեմն մենք պետք է ունենանք այդ ազատ ուսուցիչը, որպես ինքը օրինակ լինի։ Դուք չեք կարող երեխային դարձնել ազատամիտ ստեղծագործող միայն քարոզելով այդ մասին։ Երբ որ երեխան տեսնում է, որ ուսուցիչը ինքը ազատ չէ, երեխան արդեն հասկանում է, որ այս դասագրքում գրված է այս մարդու ասածը տարբեր բաներ են։ Ինչ վերաբերում է քաղաքացիական կրթությանը, ապա մեր դպրոցի ընդհանուր համակարգը, ինչպես պարոն Բլեյանը նշեց, մեծամասամբ հիմնվում է այդ թեստերի, զուբրիտի, այդ անգիրի մոտեցման վրա։ Եվ այդ սիստեմի մեջ քաղաքացիական կրթությունը լավ չի տեղավորվում, որովհետև քաղաքացիական կրթությունը չի ենթադրում ժողովրդավարության մասին անգիր արած տեստեր, անգիր արած քննություններ, հարաբերություններ են։ Այո, դա հարաբերություն է, այսինքն ուզում եք երեխաները լավ քաղաքացիական կրթություն ստանան, դպրոցում ստեղծեք այդ մոդելը, երկրում ստեղծեք այդ մոդելը, համայնքում ստեղծեք այդ մոդելը։ Ընդհանրապես կրթությունը էկոլոգիական երևույթ է, ինչպիսի միջավայր դու ստեղծում ես, այդպիսի արդյունք էլ դու ստանում ես։ Հետևաբար մենք քաղաքացիական կրթությունը որպես առարկա վաղուց ունենք, արդեն շուրջ 20 տարի մոտավորապես դասավանդվում է, բայց ինքը այսօր դպրոցում ձևական առարկա է, և մեր դպրոցների տնօրեններից մեկը վերջերս հենց ուղիղ այդպես էլ ասել էր, կան երկրորդական առարկաներ, ֆիզկուլտ, հասարակագիտություն, և ես համաձայն եմ այդ տնօրենի հետ, որովհետև իսկապես այդ առարկաները, քանի որ ընդունելության քննություն չկա, շտեմարան չկա այդ առարկաներից, իրենք մղվում են երկրորդ պլան։ Ինչպիսի միջավայր դու ստեղծում ես կրթական համակարգում, այդպիսի արդյունք է ստանում։ Եվ ամենակարևոր բանը կրթության համակարգում հետևյալն է, մենք պետք է հասկանանք, և առաջին հերթին իշխանությունը պետք է հասկանա, որ դպրոցը կրթությունը շատ ավելի բարձր արժեք է, քան իշխանությունը։ Եվ ամբողջ աշխարհում հիմա այդ խնդիրը կա, որ իշխանությունները կարող են փոխվել կամ չփոխվել, հա, բայց կրթական համակարգը ինքը կայուն է, ինքը ավելի բարձր արժեք է, և երբեք չի կարելի ավելի բարձր հաստատությունը ծառայեցնել ավելի ցածր նպատակների համար։ Ինձ համար կրթության համակարգը շատ ավելի բարձր արժեք է, քան իշխանություն։ Եթե նույն քաղաքացիական կոչվող հասարակությունը, էլի վերադառնանք մեր բանին, որովհետև կենտրոնանում են երեխաների սովորողների քաղաքացիական կրթությանը, ինչին ես կներեք, այդքան լուրջ չեմ վերաբերում, որովհետև կա այդ միջավայրը, ինքը որպես հասարակություն մենք այսօր ծնողներով, ուսուցիչներով, այդեղած այդ ամենաակտիվ մասով, ով գիտակցում է, այդ միջավայրը կարողանում ենք ստեղծել, որտեղ խթանվում, խրախուսվում է, չէ՞, երեխաների, ուսուցիչների, դպրոցի որպես հանրային գործունեություն, որտեղ ասում է, եկեք հրապարակ, ինչ լավ է, դուրս եկեք, փողոցները մաքրում եք, ինչ լավ է, զանգուն մաքրում եք, ինչ լավ է, տնօրենի հետ ձեր առաջ այդպիսի խնդիր եք դնում, հավակնոտ զանգուն մաքրելը քաղաքական ծրագիր կրթահամալի տնօրենի 1000-րդ ուրեմն գրում, չէ՞, դառնում է կրթահամալիրի տնօրենը իր երեխաների հետ առավոտը 1000-րդ օրագրի զանգվի բարձունքումը, ու 8-րդ դասանցի վաչեն, ասում է, այս ասֆալտ փռելու տեղ եկեք միանանք զանգուն մաքրենք, այսինքն սկսենք կեղտը տեսնել ներսում, քաղաքի իրենց մեջ, մեր մեջ, և երեխեքի հա սովորողներով, ուսուցիչներով քաղաքի ընդդրություններ են, չէ՞, մի հատ ընձերից, ընձեր Աբովյանի հետքերով մտնենք, մաքրելով, բան ներսից պիտի կարողանանք մաքրել։ Այս չի քաղաքացիական կրթությունը, այսինքն բերել այնպիսի գործերի, այնպիսի նախագծերի, իրական, այսօրվա, հա, որ հնարավորություն կտա երեխային, ծնողին ներգրավել, որ միասին հանդես գա, թե չէ մնացածը հարցադրումները նույն կողմից։ Բայց դա շատ վտանգավոր է, տեսեք, պարոն Խաչատրյանն ասաց, որ համակարգ քի կառուցվածքն այնպիսին է, որ ժողովրդավարությունը որպես առարկա ըստ էության ոչ կարողանում են մատուցել, ոչ կարողանում են իրացնել, բայց եւ ձեր նկարագրածը պարոն Բլեյան, արդյոք սա ոչ թե
բաց թողում է այլ նպատակային քաղաքականությունը, վերջո կրթված հասարակությունն ու քաղաքացիական գիտակցություն ունեցող հասարակությունը դիմադրության շատ ավելի լուրջ օբյեկտ կարող է լինել իշխանությունների չարաշահումների համար, քան այն հասարակությունը, որ այսօր մենք ունենք, որը շատ ավելի կառավարելի է ու կարող է դժվար կառավարելի դառնալ, եթե հանկարծ քաղաքացիական գիտակցություն սկսի արտանանալ։ Արդյոք սա քաղաքական կողմից չէ։ Չեմ ուզում, որ դատապարտված լինի սերունդը, չի կարելի դատապարտել, ես չեմ կարող այդքան վատը մտածել, որովհետև դա գիտեք ինչ է, դա խարակիրի է, դա ուրիշ բան է, ես իրոք չեմ այդպես մտածում, հա, որովհետև եթե այս բաները չի հաղթարվում, ես գալիս եմ ինքնահաղթարման, ասում եմ հարգելի իշխանություն որպես գործընկեր, հա, որ կա ասես հասարակության մեջ ես, հարգելի լրագրողներ, հարգելի ծնողներ, անկախ նրանից ընտրում եք Մխիթար Սեբաստացի կրթահամալիրը, թե չէ Մյուսը եւ այլն, հա, այս բոլորը, բայց այսպիսի վիճակ է ստեղծված, հա, երբ որ ես ասում եմ բաց համակարգ, ես խոսում եմ կրթության մասին, հանրակրթության մասին, որպես ներառական, հա, բաց համակարգ, մինչև վերջ բաց համակարգ, ասում եմ բացեք, եկեք միասին սկսեք նախագծեր անել, միասին սկսեք այդ դպրոցը ստեղծել, դուք ում եք պահանջներ ներկայացնում, ես ինչ միամիտ միատ բան է, իրոք չեք հասկանում, որ չի կարելի դպրոցի հետ այդպես խոսել, դպրոցի հետ հարգանքով լուրջ պետք է խոսել, ուրիշ բան, որ դպրոցը կողպեքով փակում է, հոպ, դուրս արի, սա իմ դպրոցն է, սա իմ տարածքն է, տարածքը հանրային չէ, իրոք շատ կարևոր է, եւ ես վստահ եմ, որ եկել է այդպիսի մի վիճակի ենք բան արել, թե չէ այդ մնացածը գործողությունները չեմ հավատա, գիտեք խափելու այնքան ձևեր կա, այսօր եթե ֆրազների ձևակերպումների բան, լավ հասկանում ենք, դրա մասին է խոսքը, ես ուզում եմ բերել գործողության, ընդ որում, որ միավորի այդ գործողությունում ես, գիտեք աշխատանք է պետք, որը մեզ միավորի, ոչ թե կոչեր են պետք միավորման մասին, այլ աշխատանք, որի բուն ընթացքը կատարումը մեզ միավորումը, հա, որ մենք սկսում ենք, այսինքն կրթությունը պիտի ներառող, միասնականացնող, կապող, համաձայն եք բան, ոչ թե բաժանող, ոչ թե անջատող, ոչ թե հակադրող, տեսեք ասում եմ մի մարդ, որը իրոք հեղինակային կրթական, հայտնի է իր, հա, անկախությամբ, քաղաքական, բայց ես ամենը կառուցողական եմ տրամադրել, մենակ միտք բեր, մենակ այսօր հասարակական շահի հանրակրթության միսի այս դիրքերից հանդես արի, ու մենք միասին քո բակն էլ մաքրենք, սկսենք քո բակից, քո սեփականությունը հարգենք բան, բայց դու մի հատ պետք է քո 9-րդ հարկից մի հատ այդ բանին նայես, քո հայաթին պետք է նայես, ես ինչ ես արել, չէ՞, հիմա չես մաքրելու հայաթը, հիմա քաղաքային ընտրություններա գնալու, քեզ չեն ասելու արի չի հայաթդ մաքրի, թե ասելու են պիտի բետոն ես բան անես, ասֆալտ չեն ասելու քանդի ասֆալտը, բորդյուրը մյուսը եւ այլն, չէ, ինչ են ասելու, ասելու են ինչի միասին անենք, դե դեպքում ինչ-որ բան քաղաքում կփոխվի, զանգին որպես այդ բանը կարևոր ցուցանիշ է ամեն ինչի, որովհետեւ միչև վերջ չանցնում, որովհետեւ կեղտի մեջ կորածա, ինչ եք ասում, հնարավոր չի մաքրել, այսինքն այդտեղ պետք է լինեն վետերոկները, պանդոկները, ձերը պիտի լինի, հանրային տարածք չպիտի լինի, Աբովյանի զանգին, մեր երեխաների մանկությունը պետք է այդտեղ չլինի, չպիտի լող այդտեղ, դե սա դատապարտելա, դուք ասում եք Երևանում մի ապրեք, այդ ես եմ ասում, թե քաղաքականությունը, պարոն Խաչատրյան, ինչի իմաստով նկատի ունեմ քաղաքական կամքի բացակայության հետևանք է դպրոցների այսօրվա վիճակը, թե որովհետև մենք ի վերջո չենք հասկանում ինչ ասել է դպրոց հանդիպումը։ Ես ավելի շատ երկրորդ տեսակետին կհակված եմ, որովհետև գուցե խոսքերով մենք հասկանում ենք, բայց մենք չենք հասկանում, որ պետք է խնամենք դպրոցը, պետք է հոգ տանենք եւ այդ հանրային ինստիտուտը ի վերջո պետք է ստեղծենք լավ աշխատը, որտեղ դա է այն համակարգը, որը երկրին ապահովելու է կայուն, շարունակական զարգացում, եւ դա է, որ մեզ փրկելու է, հա, այս քաղաքական հարցերի շուրջ այսքան կենտրոնացվածությունից։ Ինչի ենք մենք այսօր այդքան շատ ֆիքսվում ընտրությունների, քաղաքական պրոցեսների վրա, որովհետեւ այն հանրային կառույցները մնացած կայացած չեն, եւ մարդիկ մտածում են, որ պետք է իշխանափոխություն լինի, որ այդ կառույցները կայանան, եթե այդ կառույցները սկսեցին աշխատել, շատ դեպքերում մենք չենք էլ նկատի քաղաքական պրոցեսները, ի վերջո շատ զարգացած երկրներում
բացարձակ այդքան մեծ կարևորություն չեն տալիս, ով ընտրվեց այս անգամ, մարդը ուղղակի ընտրում է, հետո դու չհավանեց այդ իշխանությանը, փոխում է, այսինքն իշխանությունները պետք է անընդհատ փոխվեն, եթե վատ են աշխատում հատկապես, բայց այդ հանրային կառույցները պետք է ասենք իրենց այդ հարգանքը, իրենց հեղինակությունը ունենան։ Մեր դպրոցների, մեր համալսարանների, մեր քոլեջների, մնացած հաստատությունների խնդիր այն է, որ իրենք այսօր հասարակության մեջ հեղինակություն չունեն։ Իսկ դա շատ կարևոր է, եթե այդ հեղինակությունը ունեցան, նոր իրենք կարողանան այն մնացած կրթական խնդիրները լուծել։ Շատ լավ, շնորհակալ եմ զրույցի համար, իհարկե թեման շատ տարողունակ է, անընդհատ կարելի է ասել։ Մեկ ասելով, պետք է բան արվի այդ պաշտպանվածության ուսուցչի հետ, հեղինակություն նաև, գիտեք ինչից է գալիս, այդ բանից է գալիս, որ ուսուցիչ ինչին է նայում, բանի ծնողի ձեռքին, ուսուցիչը, այդ շատ վտանգավոր հայացք է, չէ, որովհետև այդ արդեն վերջ, հարգանքը ավարտվեց այդտեղ, բայց մյուս կողմից ուսուցչին որպես աշխատավոր, որ նայում ես, փորձում ես հասկանալ այդ ուսուցչին, մտնում ես այդ բանի մեջ, չէ, ուրեմն պետք է ուսուցչի կարգավիճակ օրակարգի հարց դրվի, նորին մեծություն, կարող են ուսուցիչների քանակը պակասել, կարող է, դա իրոք քաղաքականություն է կրթական, բայց այն որ մենք պետք է ունենանք աշխատավոր ուսուցիչ, որը գալիս է, հա, հուշ կարևոր գործի, հա, եւ գիտակցումը, որ այդ աշխատանքը վճարվում է ու գալիս է հաջորդ պահանջը արդեն, որ դու չես կարող երեխայի հարգանքը որևէ ձևով բանանես, արդեն սկսվեց գործընկերային, որ ուսուցիչը իր ճշտամին չի որպես մասնագետ, չէ՞ որ այդ մանկավարժությամբ զբաղվելը, ախր շատ գրավիչ աշխատանք է, որ չի մտել այդ ազատության հեղինակային, որ այդ սովորողի այդ շփման հաճույքը, հա, երկու այսօր 1000-րդ գրի առիթով, հա, ես ավելի մեծ շփում ունեցա, հա, 6 տարեկանից սկսած մինչև 17 ամբողջ օրը շփում, ամենահետաքրքիր, բայց դուք գիտեք ինչ, զգացում ա չէ՞ իմ վրա այս մաքրված բանը, վճռական, հետաքրքիր հավեսով, որովհետև բոլորը դրական բաներ են, սերոփին եմ ես շարունակում, այդպես հասարակությունը որ սկսի ծնողի մյուսի իշխանության բանի վրա, ինքը կզգա իր երեխայի համը, հոտը, քննարկումը, խմբի հավաքանու, որտեւ մենակ ընտանիքը չի ինչքան է զգում, չէ՞, հլո դու պատկերացրա մեծ ընտանիքի կոլեկտիվ ապրումակցության հաճույքը, այդքան վաղուց զրկվել ենք այդ հանրային ուրախության հաճույքից, իսկ դպրոցները որպես հավաքանիներ իրենց գործերով, իրենց նախաձեռնություններով սովորողները անպայման, որովհետև գլխավոր հերոսը մեկ այդ պատանին է լինելու, որ առաջի պլանը, ու տեսնելու ես ընդունակ, հետաքրքիր, ոչ թե ճառ որպես, այլ գործի մեր ձեռները կշտած մարդիկ տարբեր դպրոցների, որպես հասարակություն են հանդես գալիս, որպես հայաստանցի են հանդես գալիս, ոչ թե պանդուխտ, ոչ թե փախստական, եւ աչքը դուրս չի, աչքը զանգին է, աչքը իր քաղաքն է, իր խնդիրներն են, սա արդեն կսկսվի պատվեր, չէ, իր դպրոցին, ու կարելի է այդտեղ շատ հանգիստ աշխատել։ Շատ լավ, շնորհակալ եմ ձեզ, լսելով պարոն Բլյան լավատեսությամբ ենք լցվում, հուսալով, որ այնուամենայնիվ վաղ է իսկապես, մենք կբացանք դպրոցներն ու կունենանք երկ։ Բանգլադեշ եք։ Ես Բանգլադեշում եմ ապրում։ Ես կենտրոնի ժողովուրդը մեղք է, շատ պետք է։ Շնորհակալություն, շնորհակալություն, ձեզ շարունակեք հետևել Սիվիլնետին։